տենցա եկեք սենց պայմանավորվենք։ Հիմա ինձ թողեք կոմայքի, գնացեք ձեր տղուն բերեք։ Մատը ընկերներիցս որ մեկի վրա դրեց, կդառնա իր ընկերուհին։ Ինչ ասիր։ Պարզ չեմ ասում։ Արա չհասկացա։ Ես դու կոմի բոյ ես արա։ Հա, հայրիկ ջան։ Արա ես կեզ ինչ հայրիկ, Էլթոն Ջոնը կեզ հայրիկ։ Արա ես չեմ պատկերացնում ուղեղը չի մտնում, Օսկարը հայը կոմի բոյ են։ Հետ նույն նա ոնցոր հրյալն ես, բայց աղքատ, հնարավոր չի։